Այսօր կիմանաք ինչպես ու ինչքանով Հայաստանից հասնել կանարյան կղզիներ, բարձրանալ Իսպանիայի ամենաբարձր գագաթը, լողալ Աֆրիկայից բերած ավազով լողափերում ու բացահայտել Տեներիֆեի բնությունը։ Սկսենք Տոմսերից։ Երևանից Տեներիֆե հասել ենք Փարիզով տրանզիտով։ Երևան-Փարիզ Տոմսն առել էինք 178 եվրոյով Fly1-ից։ Քանի որ Փարիզը ձեզ արդեն ցույց եմ տվել, այս անգամ ստեղ չենք կանգնելու։ Մենակ մի բան կպատմեմ։ Այրոպորտի ճանապարհին եղողը անպատճառ կանգնեց ու հետո պարզվեց, որ նախորդ կանգառում ինչ-որ մեկը մտել է դիմացի գնացքը, ռյուկզակ ա դրել ու դուրս ա եկել։ Ու հավանաբար մեջը ռումբա։ 2 ժամ գնացքի անձնակազմը չէր կողմնորոշվում մեզ էվակուացնի, թե պահի գնացքի մեջ։ Շատերը թռիչքներից ուշացան։ Մի խոսքով ռյուկզակը չեզոքացրին, մենք էլ հասանք այրոպորտ։ Փարիզից Տեներիֆե Տոմսն առել էինք EasyJet ընկերությունից 65 եվրոյով։ Բավականին լավ ինքնաթիռ էր ու ոտերի համար էլ բավարար ազատ տեղ կար։ Տեներիֆեն ունի 2 հատ այրոպորտ, հյուսիսային ու հարավային։ Մենք տունը վերցրել ենք հյուսիսում ու այնքան խելացի ենք գտնվել, որ մեր այրոպորտը վերցրել ենք հարավում, բայց տեղից մեքենայով 45 րոպեի կարգի է ճանապարհը լինելու ու որպեսզի ժամանակ չկորցնենք, հարավում միանգամից կսկսենք պտտվել։ Մեքենան անհրաժեշտ է վարձել մինչև Տեներիֆե գալը, որովհետև այրոպորտում շատ թանկ գներ են։ Ամենաժան տարբերակը որ գտա 426 եվրո էր 8 օրվա համար, ամենաթանկ տարբերակներից մեկը կաբրիոլետ BMW-ն էր, որ արժեր 900 եվրո պլյուս 500 եվրո դեպոզիտ։ Մեզ կարմիր մեքենա է հասել ու փորձեք գուշակել այս 3 մեքենաներից որն է մերը։ Իսկ ճիշտ պատասխանն է։ Добрый день, приветствую вас на канале Газелечкин. В Газели снова небольшие неполадки. 8 օրվա համար 110 եվրո։ Առաջի կանգառը Լոս Կրիստիանոս քաղաքն է, որը հայտնի է իր հյուրանոցներով, լողափերով, գոլֆի ահռելի դաշտերով ու փախած տեսքի տուրիստական նավերով։ Բայց տեղ կա մի բայց։ Հարավի բոլոր քաղաքներում գերագույն մեծամասնությունները տուրիստների 60+ տարիքում է։ Անհայտ արահետով գնում ենք դեպի Դիտակետ, այսինքն չգիտենք Դիտակետ կա թե չէ, քարտեզի վրա նշած էր, որ իբր վերևը Դիտակետ է։ Արշավ գնալուց մաքսիմալ հաճույք ու տանջանք ստանալու համար պարտադիր պետք է սարը հելնել կրոքսերով։ Մեզ թվում էր մենք սիրուն լողափում ենք լողացել, բայց պարզվեց մենք լողացել էինք ստեղ, իսկ սիրուն լողափերը ստեղ է։ Որոշեցինք իջնենք սիրուն պլաժը ու հանգիստ պարկենք շեզլոնգների վրա։ Իրանք արժեին 9 եվրո ու մենք խելոք վեր կացանք ու գնացինք։ Իմիջիայլոց տեղից կարաք նստեք պարոմը ու գնաք կանարյան մյուս կղզիները, բայց Տեներիֆեում վարձած մեքենայով իրավունք չունես գնալ կողքի կղզիները։ Ու ինքնաթիռով գնալն էլ ավելի էժան է հաճախ նստում, քան պարոմով։ Տեղում գտանք էժան ծովամթերքով ռեստորան, անունը El Cine։ Ասել որ ուտելիքը փայլում էր հիասքանչ համերով սուտ կլինի, հաշվի առնելով այն փաստը, որ ասմինոգի վրա մարդու մազ էր։ Բայց ընդհանուր առմամբ վատ չէր ու մազոտ ասմինոգն էլ առանց պրոբլեմ փոխեցին։ Ստեղից մայրողով շարժվում ենք դեպի Տեներիֆեի մայրաքաղաք Սանտա Կրուզ։ Տեներիֆեում ճանապարհները գերազանց վիճակում են։ Մայրուղիներում մաքսիմալ թույլատրելի արագությունը 120 կմ/ժ, իսկ բնակավայրերում 50 կմ/ժ։ Սանտա Կրուզն ունի 203,000 բնակչություն։ 1927 թվականից Սանտա Կրուզը մայրաքաղաքի ստատուսը 4 ամիս է մեկ կիսում է Լաս Պալմաս քաղաքի հետ, որը գտնվում է հարևան Գրան Կանարիա կղզում։ Սանտա Կրուզում վարձել էինք սենյակ, օրը 25 եվրոյով։ Ունեինք եւս 3 հարևան, ում հիմնականում չէինք էլ տեսնում օրվա ընթացքում։ Սանտա Կրուզի ճանապարհով, որ շարունակում ես դեպի հյուսիս, գալիս ես Լագուեստա գյուղը, սպիտակ տներով շատ թույն ու կոլորիտ գյուղաժայռերի արանքը։ Հիմա մի քիչ կպտտվենք ստեղ, հետո կգնանք Սահարայի ավազներով պլաժը, տեսնենք ինչ տարբերություն կա սև ավազի ու Աֆրիկայի ավազի միջև։
Սևավազով պլաժի մոտ շատ հաճախ գալիս են մարդիկ իրենց շարժական մեքենաներով, հետևի դռները ուղակի բացում են ու զմայլվում են օվկիանոսի տեսարանով։ Ով էլ մի քիչ ավել փող ունի, կողքի շենքում արդեն բնակարան ունի։ Սև պլաժում մտածում էի, ինչ պիտի մարդու հետ լինի, որ սենց բնական պլաժը թողած, Սահարայից գնա, տոննաներով ավազ բերի, բայց հենց հասնում ես սպիտակ ավազին, հասկանում ես, որ էս լրիվ ուրիշ կայֆեր է։ Սան Անդրեասում հայտնի ծովամթերքով, բրինձով ինչ-որ բլյուդա կա, հիմա գնում ենք փորձենք վերևի ռեստորանում։ Պաելիայի 3 հոգանոց պորցիան արժեր 38 եվրո, շատ համով էր, մեջը կար ինչ-որ նավախա կոչվող հեդիկների նման ծովային կենդանի, անհամ բան էր, ուստրիցայի նմանը, չգիտեմ աննսկի, բորշի համ ուներ, իսկ կալմարը այսօրվա մի տեսակ խոզի խորովածի համ ուներ, շատ ավելի լավն էր, քան երեկվանը։ Անագան Տեներիֆեի արգելոցն է, շատ մեծ է, ճանապարհով բարձրացանք այսօր համարյա վերև, շատ նեղ ճանապարհ է, մի մեքենայի տեղ է մաքսիմում, ինչ որ հատվածներում այնքան նեղ է, որ հատուկ sense վստուպներ կա ուզնակեր, որ եթե երկու մեքենա դուրս գա իրար դիմաց, ուղղակի ձորը չընկնես։ Անագան հայտնի է իր հայքինգ թրեյլերով, շատ կա այստեղ, անսահման շատ կարաս ուղղակի ամիսներով գաս ու տարբեր ուղիները փորձես, մարդիկ հենց սրա համար հատուկ գալիս են Տեներիֆե։ Հետաքրքիր բաներից է, որ այս նեղ ճանապարհների վրա մեծ ավտոբուսներ են գնում, ճանապարհների վրա փոքր կանգառներ կան, շատ տեղեր այնքան նեղ է, որ կանգառի մենակ զնակն է դրած խոտերի մեջ ու պրոստը տեղ ավտոբուսը կանգնում է, կարաս նստես։ Առհասարակ ավտոբուսային համակարգը Տեներիֆեում աշխատում է իդեալական։ Ամեն ժամը մեկ հյուսիսից հարավ գնացող ավտոբուսներ կան 24-ժամյա ռեժիմով։ Հասանք Անագայի դիտակետ, որտեղից իդեալական տեսարան է բացվում դեպի Տեյդե հրաբուխը։ Ստեղից գնացինք դեպի Լա Լագունա քաղաք, որը կանարյան կղզիների նախկին մայրաքաղաքն է ու կղզու երկրորդ ամենախիտ բնակեցված քաղաքը։ 1999 թվականին Լա Լագունայի պատմական կենտրոնը ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից հռչակվել է համաշխարհային ժառանգության օբյեկտ։ Քաղաքում գտանք կանարյան բանան կիլոն 1 եվրոյով, որոնց ահռելի պլանտացիաներին կարող հանդիպեք կղզու երկայնքով։ Առավոտվա ժամը 3-ն է։ Այսօր պիտի բարձրանանք Տեյդեն։ Տեյդե հրաբուխն ունի 3715 մետր բարձրություն։ Իր գագաթը Իսպանիայի ամենաբարձր կետն է ու ծովի մակարդակից ամենաբարձր կետը Ատլանտյան օվկիանոսի կղզիներում։ Տեյդեի բարձրությունը ծովի մակարդակից դարձնում է Տեներիֆեն աշխարհի 10-րդ ամենաբարձր կղզին։ Տեյդեի գագաթ բարձրանալը պահանջում է նախապես հերթագրում, բայց տուրիստների անսպառ հոսքի պատճառով հերթերը կարա մինչև մի տարի ձգվի։ Քանի որ աշխատողները վերև են բարձրանում ճոպանուղով ու ճոպանուղին սկսում է աշխատել ժամը 9-ին, եթե դու լինես գագաթի չեքփոինթում միջև էլ, կարաս հանգիստ անցնես։ Չնայած մենք գիշերը 3-ից շարժվել էինք, մեկա ուշ էր։ Ու պետք է այնտեղ լինել երկուսի կողմերը մոտավոր, որ համ կարողանաս պարկինգ գտնես, համ էլ գագաթացնես։ Հələ մենք ուշանում ենք։ Արտուրն ու Արմենը ընկան առաջ, իրենք կարող հասցնեն։ Մնաց մի 20 րոպե։ Հատ արտահայտություն կա հայերենով շատ լավ, որ ասում է մնացած է։ Ասում է ճոպանուղին հագեր, դուրը բացեր, վերևել են լինում է, տեսարանը գժական է։ Օվկիանոսը հայլուպես արտացոլում է ներքևում։ Ով է գալիս։ Քարտու հայրը գագաթին բանի Տեյդե շորտիկով։ Մարդիկ հատուկ էկիպիրովկով են մագլցում, տղեկը շորտիկով։ Ստեղից կարաս տենաս կողքի կղզիները։ Վերևում ահավոր ուժեղ ծծումբի հոտ է գալիս ու երկար չես կարա մնաս տեղ։ Դրա համար լիցքավորվեցինք հայկական չրերով ու գնացինք առաջ։ Տեյդեի փեշերի բնությունը կիսամահացած տեսք ունի, բայց հենց քշում ես մի 10 կիլոմետր կողմ սկսվում են խիտ անտառները։
Ովքեր պլանավորում են գան Տեներիֆե սիրուն աղջիկների համար, պետք է գան El Dornajo ռեստորանը։ Եկել ենք Puerta de la Cruz քաղաք, գտնվում է Teidei արևմտյան փեշերի ներքևը։ Ստեղի մշտական խնդիրներից մեկը պարկինգ ճարելն է։ Հաշվի առեք, որ կարող է մի քանի կռոկ պտտվեք քաղաքով, մինչև կարողանաք տեղ գտնեք։ Մեր բախտը բերեց այսօր հեշտ ճարեցինք տեղ։ Մեքենան պարկով կանելու հիշեք, որ քարտեզի վրա կետ դնեք, որտեղ եք մեքենան կանգնացրել, որովհետև պլաժեր գնալուց հետո շատ հաճախ կորցնում է այստեղ ու փողոցներն է բավականին նման են իրար։ Պարզ բան է թվում թե, բայց իրականում շատ է օգնում իրիկունը տուն գնալու համար։ Չգիտես ինչի Տեներիֆեում շատ են կարմիր մեքենաները, չգիտենք ինչով այդ պայմանավորված, բայց ամենուր կարմիր մեքենաներ կտենաք։ Կիրակի օրերը Իսպանիայում սուպերմարկետները չեն աշխատում, նենց որ առավտուր անելուց հաշվի առեք, որ նախապես գնումները կատարեք։ Միակ տարբերակը Հայաստանի հայաթի խանութների պես ինչ-որ փոքր խանութներ գտնելն է, որտեղից կարաս առավտուր անես։ Էժան ուտելու լավ տարբերակը մտնել գնել ամենաէժան պանիրը, երշիկ ու հաց։ Անցնենք գներին։ M&M's-ն արժի 2.61 եվրո, 7up-ը 1.45, Coca-Cola-ն 1.25, 1 կիլոգրամ պամիդորը 2.19, մի հատ վարունգը 0.82, Red Bull-ը 1.45։ Գժվում եմ այն պահերի համար, որ մտնում եմ ինչ-որ տեղ, նկարում եմ, վերջացնում եմ, սաղանում եմ ու գալիս են ինձ ասում են, որ դե նկարել չի կարելի, բայց ես արդեն սաղ նկարած վերջացրած եմ լինում։ Puerta de la Cruz-ում կարաք գտնեք 3 բան՝ սիրուն գունավոր տներ, քարքարոտ ու տիղմոտ լողափեր, ու ամենագլխավորը Loro Park գազանանոցը, որը 1972 թվականին հիմնադրվելու պահին ունեցել է 150 թութակ։ Անցել է 50 տարուց ավել ու այդ թիվը դարձել է 4000։ Ստեղ կան նաև 400 տեսակ կենդանիներ եւ Եվրամիության ամենամեծ դելֆինների ու կասատկեքի լողավազանը։ Ով կմտածեր, որ 42 եվրո մենք մի օր կտանք գազանանոց մտնելու համար։ Գնում ենք վազելով կասատկեքի շոուն նայելու։ Վերջինը 15 րոպեից է պիտի հասցնենք։ No pasa en raza. Կասատկեքի շոուն ընթանում է հետևյալ հերթականությամբ։ Քեզ ցույց են տալի վիդեո ոնց են կասատկեքը քեզ ջրելու։ Դու տենում ես, որ այնտեղ ծախում են դաշտերիկներ 3 եվրոյով, դու առնում ես այդ դաշտերիկները, կասատկեքը քեզ ջրում են, շոուն ավարտված է։ Ինչ խոսք թույն գազանանոցա ու հաստատ արժի 42 եվրո տալ։ Խոսքերս հետ եմ վերցնում։ Տեղի բնակիչները ու տուրիստները գալիս են ստեղ լողալու, շատ թույն միջավայր է ու ահավոր սիրուն տեսարաններ է։ Վերջում էլ կարաս հանգիստ նայես, մայրամուտը վայելես ու գնաս քնելու տուն։ Երեք Բիձուգյոլից տեսանք, որ մի հատ շատ մեծ մայակ կա հյուսիս արևմուտքում։ Այսօր որոշել ենք այդ ուղղությամբ գնանք, ու այսօր Բիձուգյոլերի օր ենք հայտարարել։ Սա խերթով, ինչքան ճանապարհին Բիձուգյոլ տենանք, կանգնելու ենք ու լողանք։
Փորձեցինք գալ Սև պլաժի մոտ, բայց շատ վատներ մուտքը իջնելը, նենց որ ասինք թքած, հելնում ենք երկրորդ Բիձու գյուլ։ Որոշեցինք գանք մի հատ Զաբրոշնի ձիգի փախած պլաժ։ Ինչքան շարժվում ես ավելի դեպի հյուսիս, այդքան ավելի քիչ բնակեցված ու քիչ ձերտված է բնությունը Տեներիֆեում ու հասել էինք համարյա հյուսիս-արևմուտքի վերջ։ Ճանապարհը իրականում էլ ավելի չկա, ժայռերն են ու սարերն են, գժական տեղ է ու մարդ չկա ընդհանրապես։ Լուսաբացին եկանք Playa del Socorro Beach, որ նկարենք սորֆերներին, ստեղ հաճախ բարձր ալիքներ ա լինում։ Էն էլ ընդամենը 2 սորֆեր էր եկել, ալիքներն էլ շատ ցածր էին։ Եկել ենք կարճ կանգ առնենք, տենանք 1000 տարեկան ծառ մի հատ կա Տեներիֆեում, անունը Drago Millenario։ Նայում ենք, ֆռում ենք ու գնում ենք, որտեղ ուրիշ ինչ պետք է անես 1000 տարեկան ծառի հետ։ Այս կաչելու վրա ճոճորվելը ավելի հավես է, քան թե 1000 տարվա ծառը նայելը, որովհետև ներս մտնելը համար պիտի փող տաս, իսկ կաչելին ձրիա։ Ուրեմն մտքներից փչելա, ստեից թռնենք, երկու տարբերակ ունենք։ Ոչ ապահով ու բացարձակ ոչ ապահով։ Ու պիտի նենց թռնես, որ այս քարերին չկպնես, այսինքն վազելով։ Որոշել ենք գնանք Մասկագյուղ, ժայռերի վրա տներ են սենց գժական, բայց ընկել ենք փոթորիկի մեջ ու լրիվ ամպերի մեջ ենք, չգիտենք ինչ որ բան առհասարակ կերևա թե չէ։ Հասանք Մասկագյուղ։ Մուտքը չգիտես խի փակել են։ Պիտի մտնենք այս տատեի տուն։ Ապորինի ներխուժում տատեի տուն կրոքսերով։ Okay, համարյա հասանք։ Մնացել է վերջի թոփը։ Սենց էշություններ չանեք կյանքում, մանավանդ կրոքսերով։ Նախավերջի կանգառ այսօր եկել ենք Los Gigantos ժայռերին նայելու ու գտել ենք մի հատ կիսակարելի, կիսա չի կարելի տեղ։ Այնտեղը որտեղ Գաբրիելը թռավ այսօր, մարդիկ են մահացել ու կյանքում հանկարծ ոչ մի դեպքում ստեղ չթռնեք։ Ինչքան էլ որ գրավիչ չթվա ջուրն էլ, տեսարանն էլ, ալիքները շատ ուժեղ են խփում ու կարա միանգամից տակ քեզ ծխի կամ պատերին կամ է վառոնկի մեջ ընկնես ու խեղդվես մեռնես։
Երկու իրականություն կա այստեղ, հարուստ հյուրանոց ու վայրի բնություն, ժայռեր, որտեղ որ իջել էինք։ Ուստի մեծ հարց է գալիս, հարուստ լինելը լավ է, թե չէ, որտեղ իրանք իրենց բալկոններից տետկայի հետևում ոնց որ բերդում նստած նայեն, իսկ մենք այնտեղ իրականությունն էինք վայելում։ Այսօր վերջին օրն է ու պետքա գնայինք կիտերին նայելու օվկիանոսում ու դելֆիններին, բայց հայտարարակ փոթորիկի պատճառով սաղատ մենա են արել։ Հիմա եկել ենք Լոս Քրիստիանոս, փողերը վազվորատ անենք ու այդ փողերի մի բան համով ուտենք, որ տրամադրություններս մի քիչ բարձրանա ու վաղ առավոտ գնում ենք ստեղից Մադրիդ։ Cashback 70 եվրո։ Էքսկուրսիայից հետ բերած փողերով գնացինք Sun-King ռեստորան, վերցրեցինք ծովամթերքի խառը ասորտի, արժեր 40 եվրո, հետը ներառված էր կամ գինի, կամ սանգրիա, կամ էլ գարեջուր, մենք գարեջուր վերցրեցինք, հետը տվեցին սալադյանի, բայց այդ օդ էր ավելի շուտ, ոչ թե սալատ, ու կանարյան կարտոֆիլ խաշած, ինչը ուղղակի սովորական խաշած կարտոշկեն է, ուտելիքը շատ էր, տենց եսի ինչ համող չէր, բայց կշտանալիք էր լրիվ, հաստատ դուրնետ կգա։ Ալիքները այնքան ուժեղ են այսօր, որ ծովափում լողալ չի լինում, մարդիկ այսենց ուրախ զվարթ բասեյններում տժում են, իսկ մենք արևի տակ ճռում ենք, բայց գտել ենք լուծում, որոշեցինք կատարենք բասեյնի նելեգալ մուտք։ Եթե ստացվի մի ժամ զագար կանենք, նոր կգնանք Վիձուգյոլը վերջին, գլխավոր մինչնայինա լինենք շատ վստահ։ Կարևորը ինքնավստահ լինես, յանի դու ես հյուրանոցում ես մի շաբաթ ապրում, ուղղակի միշտ ծով ես իջել, այսօր որոշել ես բասեյն գաս։ Դե ինչ, այսքանով ավարտվեց մեր Տեներիֆեի ճամփորդությունը, լի բնությունով ու նորից բնությունով։ Մի խոսքով շատ ֆռացեք, կհանդիպենք։